Լինդա Էուլջեքջյանը նամակ է ուղարկել Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևային խնդրելով ներում շնորհել իր ամուսնուն Վիգեն Էուլջեքջյանին, որը գրեթե 5 տարի բանտում է։ Այս մասին հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նամակում նա մանրամասն նկարագրում է ընտանիքի դժվարին վիճակը, ամուսինը չի կարողացել հրաժեշտ տալ մահացած մորը, իսկ իր մայրը ներկայումս պայքարում է քաղցկեղի դեմ։ Բանտարկյալի կինը շեշտում է, որ ներումը կլինի կարեկցանքի դրսևորում, որը թույլ կտա ընտանիքին վերամիավորվել և նրանց հորը վերադառնալ երեխաների մոտ։ Հիշեցնենք, Ադրբեջանը Վիգեն Էուլջեքջյանին և Մարալ Նաջարյանին Լեռնային Ղարաբաղում ապօրինի ձերբակալել և Բաքու էր տարել 2020 թվականի նոյեմբերի 10-ին 44-օրյա պատերազմի ավարտից մեկ օր անց։ 2021 թվականին Մարալ Նաջարյանն ազատ էր արձակվել, սակայն Վիգեն Էուլջեքջյանը մինչ օրս շարունակում է ապօրինի պահվել Բաքվի բանտում։ Բաքվի դատարանը շինծու դատական նիստի արդյունքներով նրան դատապարտել է 20 տարվա ազատազրկման։ Նշենք նաև, որ Ադրբեջանի վերջերս հայտարարված համաներման մասին հայտարարությունը վերաբերում է մինչև 20,000 բանտարկյալների և կարող է ներառել նաև Վիգեն Էուլջեքջյանին, ինչը ընտանիքին է ներշնչում։